գարկը պահում ենք կարևորագույն իրադարձությունների զարկերակին այս պահին մեր թաղավարուն քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն է։ Պարոն Բադալյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Փաշինյանը, Շոլցը, Միշելը եւ Մակրոնը Գրանադայում ընդունել են հայտարարություն, ըստ որի, «մեջբերում եմ հավատարիմ են մնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման Բա, ուղված բոլոր ջանքերին, հիմնված Հայաստանի 29800 կիլոմետր եւ Ադրբեջանի 86600 կիլոմետր» այդ թերեș ինքնիշխանության, ճամանների անձեռնմխելիության եւ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վրա։ Մեջբերման ավարտը Միշելը, Մակրոնը եւ Շոլցենդ գցել են իրենց անսասան աջակցությունը Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը եւ ճամանների անձեռնմխելիությունը։ Ինչպե՞ս է գնահատում Գրանադայի հանդիպման արդյունքները պարոն បադալյան եւ ինչ կշիրտալ այս հայտարարությունը, եթե Բաքուն չի մասնակցել դրա կազմելուն եւ հանդիպ ն առ հասարակ։ Գրանադայի հայտարարությունը եւ ընդհանրապես գրանադայում տեղի ունեցածին եւ գրանադայի շուրջ տեղի ունեցածին, թերեւս մենք առավելստույգ գնահատական տալու հնարավորություն կունենանք միայն Բրյուսելում արդեն ազդարարված երրակողմ հանդիպումից հետո, որն իմ գնահատմամբ լինելու է գրանադայի օրգանական շարունակությունը, եւ որին մասնակցելու համաձայնություն է տվել Բաքուն։ Այո, եւ Միշելը կարծես թե հայտարարել է, որ երկու կողմն էլ համաձայնություն տվել են հոկտեմբերի վերջին Բրյուսելում երրակողմ հանդիպմանը։ Եվ այս տեսանկյունից հանդիպումից հետո մենք կարողանանք գնահատել, թե այս շրջապույլը ինչ ավելի շոշափելի արդյունք կամ մարտահրավեր է բառնակում մեզ համար։ Ինչ վերաբերում է հայտարարությանը, ապա հայտարարությունը բավական բազմիմաստ է եւ առավելապես դիվանագիտական, այսպես արարողակային ձևակերպումների տպավորություն թողնող, որովհետեւ առնվազն հարցեր առաջանում են օրինակ նույն հայաստանի տարածքային ամբողջության, ինքնավարության եւ այլնի մասով։ Հայաստանը պաշտոնապես հայտարարել է, որ Ադրբեջանը խախտել է հայաստանի տարածքային ամբողջությունը եւ զինված ներկայություն ունի հայաստանի souveren տարածքում երբ հնչում է աջակցություն հայաստանի տարածքային ամբողջությանը, souverenությանը եւ այլն օժանդակելու աջակցելու, աջակցելու մասին հայտարարություն է հնչում հարց է առաջանում իսկ ինչպես է ինչպիսին է վերաբերմունքը այն փաստի հանդեպ որ ադրբեջանը գտնվում է հայաստանի տարածքում ամենայն դեպսը ըստ պաշտոնական Երևանի եւ երբ այդ հայտարարության մեջ չի նշվում չի խոսվում այդ մասին սա խոսում է առնվազն այսպես դեֆակտո ադրբեջանի նաեւ ներկայության մասին այդ դե, թեպետ ֆիզիկապես Բաքուն չի եղել հայտարարության շրջանակում, հայտարարության ընդնողների շրջանակում։ Այս հարցը պատասխան իսկապես չունի։ Մենք չենք տեսնում այս խնդրի գնահատական, մենք չենք տեսնում ձևակերպում, որ Բաքուն պետք է դուրս գա Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Կան այստեղ անհամաձայնություններ մեր գնահատականի եւ եվրոպացի միջնորդների գնահատականի միջեւ։ Սա մնում է միայն ընդհանրել կամ մեծ ինչ որ կրահուններ անել, բայց փաստն այն է, որ այդ կարևոր խնդիրը չի արցանագրվում անկամ Բաքվի մասնակցությամբ կամ բացակայության պայմաններում ընթոնված հայտարարության մեջ։ Հաջորդն այն է, որ Արցախում վերջին օրերին տեղի ունեցած փաստացի էթնիկ զտման հանգամանքը չի արժանանում պատշաճ գնահատականի եւ անդրադարձի։ Որևէ դատապարտող բան չկա եւ խոսվում է իհարկե տեղահանվածների խնդրի մասին, սա անշուշտ կարեւոր է, ողջունելի է, որ ยุโรปան պատրաստակամություն է հայտնում աջակցել տեղահանվածների խնդիրները լուծելու ֆինանսապես եւ այլն, բայց այդ ամենը կարծես թե տպավորություն է թողնում, որ այդ հայտարությունները եւ այդ պատ, պատրաստակամությունը այն գինն են, այն լրության գինն են, որ կա էթնիկ զդման կամ թեկոս ոչ էթնիկ զդման, բայց դատապարտող գնահատականների եւ այլնի բացակայության առումով։ Ահա այս տեսանկյունից է, որ նշում եմ հայտարությունը բավական բազմիմաստ է և առավել ցույց կարողանան գնահատել Բրյուսելում Երակոմ հանդիպումից հետո։ Ներაცուցիի <nt> տվյալներից հետո։ Երբ արդեն մասնակցությունը կլինի ավակվի մասնակցությունը կհասկանան եւ կհասկանանք, թե այս պրոցեսում ինչ բովանդակություն է շոշափվել եւ որն է արդեն այդ հայտարարությունների կամ առանձին ձևակերպումների քաղաքական գինը կամ արժեքը on badalan piti khntrem yevs 1.1 meknabanel haytararut'unic andgatsvel e sahmanazatman uguts'an pashghatelu hratap anrajestut'una himnvelov khshm galkhavosh tap'i amenavorchin kartesneri viravoronk tramadrvelen kogmerin yev petke himkhandisanan nayev uzheri mitchev herravorut'yun pahpanelu khaguts'an paymanagirə verchnakan teski berelu yev humanitar bolor khntirneri lutsman hamar ankaskats e vor est'egh shat bart iravichak e vorov etev bakfi yev yerevani motets'unere տարբեր են։ Սահմանի որտեղով անցնելու մասին, օրինակ, իր նախորդ ասուլիսներից մեկում հայտարարություն է արել Հայաստանի վարչապետը, անդրադառնալով ոչ նաև շոշափող արաբել zgayun հարցերից մեկին, այդ այսպես կոչված անկլավների հարցին եւ հայտարարել, որ 29800 կիլոմետրը չիներ առում այդ անկլավները կամ անկլավ կոչված са բարթագույն հարցերից մեկն է, որովհետև այստեղ իրավական, ռազմակաական, ռազմավարական անվտանգության հարցեր են, եւ երբ խոսում ենք հրատապ սահմանազատման մասին, այս հարցերը պետք է ունենան պատասխան։ Երբ դրանք պատասխան չունեն, այդ հրատապ սահմանազատում ասվածը ավելի տանում է դեպի փակուղի, քան տանում է դեպի ինչ-որ լուծումներ։ Իսկ երբ գնում ենք փակուղի, երբ որևէ իրավիճակ մտնում է փակուղի, դա ստեղծում է պատարթ հող ուժի գործոնիկ իրարման համար, ուժի սпарնալիքի իրարման, ուժի անմիջական իրարման։ Եվ երբ հնչում են ահա այսպիսի հայտարություններ առանց ծացելու կարևոր manramastner եւ մոտեցումների առանց հստակեցման, սրանք առաջացնում են իսկապես մտահոգություններ, որովհետեւ Բաքուն խաղում է հենց դրա վրա, այսինքն ստեղծել հնարավորինս փակուղային իրավիճակ, նախ հարցերը վերել օրակարգ։ Այդ օրակարգում հարցերը լեգալացնեն, այսինքն երբ բոլոր մասնակիցները ընդունում են այդ հարցի գոյությունը, եւ հետո սկսել արդեն այդ հարցերի շուրջ ձևավորել որոշակի փակուղային իրավիճակ, որովհետեւ արդեն ստեղծվի ուժի գործոնի ղիրարման, ուժի գործոնը մեջտեղ բերելու հնարավորություն։ Եվ ըստեղ կան իսկապես մտահոգություններ, որ այդ հայտարարությունների դիվանագիտական ձևակերպումների տողատակում են Հայտարարության տեքստից ակնհայտ է դառնում, որ արևմուտքի առաջ ե մղում խաղացան պայմանագրի կնքումը Հայաստանի իշխանությունը եւս հասկանալի պատճառներով շահագրգռված է դրանում։ Բաքուն գրանադա չգնալով ըստեության ցույց է տալիս, որ դա իր նպատակը չէ։ Ձեր գնահատմամբ ինչ սпасել։ Հենց հաջորդ Բրյուսելյան հանդիպման ընթացքում ի վերջո կլինի փաստաթղթավորված պայմանավորվածություն, թե ոչ։ Բաքվի մասով ես նշեցի, թե ինչի վրա է խաղում Բաքուն։ Բաքուն կառուցում է իր խաղը Արևմուտք Ռուսաստան այս համաշխարային հակադրության վրա, փորձելով առավելագույնը քաղել այդ հակադրությունից, ելնելով նաև այն հանգամանքից, որ թե Ռուսաստանի համար թե Արևմուտքի համար ունի մի շարք պայմաններով, պայմաններից բխող կարևորություն եւ նշանակալիություն խաղաղության պայմանագրի մասով երբ արևմուտքը խոսում է իր շահագրգռության եւ այլնի վերաբերյալ, այսինքն առաջանում են դարձյալ հարցեր։ Խաղաղության պայմանագիրը կարող է Դուք կարծում այն, եք, որ արևմուտքի ուզածը հարավային Կովկասում խաղաղությունը, չէ՞։ Խաղաղությունը դիտվում է որպես միջոցներից մեկը Ռուսաստանի եւ Իրանին այս ռեժիոնում կամ իրենց ազդեցությունը եւ խաղային տարածությունը սահմանափակելու կամ ընդհանրապես դուրս մղելու հարցում այդ միջոցը միակը չէ ամենևին եւ նույնիսկ այստեղ շատ մեծ հարցեր են այդ միջոցը իր ամբողջության մեջ է դիտվում թե ընդհանրը որպես գործընթաց որովհետեւ կա հետեւյալ խնդիրը ցանկացած խաղաղություն հնարավոր է եթե ուժերի որոշակի բալանս գոյություն ունի հիմա մենք պետք է նայենք այդ միջնորդների խաղաղության Գործնականում ի՞նչ քայլեր են անում այդ ուժերի բալանսը ապահովելու համար։ Ֆրանսիան ռազմատեխնիկա կտրամադրի կոնե նախնական համաձայնությամբ։ Դա հիմա խոսակցուն է, երկրորդը պետք է դիտարկենք, թե դա ինչ միջոց է, ես կարծում եմ դա։ Դա ես կարծում եմ դա ռազմավարն միջնաժամկետ ռանը կարում աշխատելիկ միջոց է, որովհետև հասկանում ենք այնտեղ լոգիստիկայի խնդիրները ամենավին հեշտ չեն լինելու։ Շատ ողջունելի է Ֆրանսիայի այդ պատրաստակամությունը, շատ ողջունելի է որ մենք ռազմատեխնիկական մատակարար Որպես այս ամենը կգտնեմ ավելի երկարաժամկետ միջոցներ են իսկ մենք խնդիր ունենք օպերատիվ ժամանակահատվածում ապահովելու այդ հավասարակշռությունը Հսկանանք թե Եայ... ինչը կբերի խաղաղության, պարոն բատալյան, Իրանի բազմիցս հայտարարել է որ դեմ է տարածաշրջանում սահմանների փոփոխությանը օրեր առաջ առաջարկել է դիտորդներ տեղակայել պետք է համաձայնել Իրանի առաջարկին թե ոչ Ա, շատ կարևոր է թե ինչ ժամանակակատվացում եւ ինչ շրջանակում էտ առաջարկը հնչել դա հայաստանի անվտանգության խորհրդի կարտուղարի իրան կատարած այցի շրջանակում էր այս ինքնին աշակրավ էր նրանով որ բավական բարձր ներկայացուցչականություն ուներ հանդիպումների տեսանկյունից ընդཐում իրանի նախագահ եւ շատ հետաքրքիր էր որ այդ հանդիպումների շարքում էր նաեւ իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, որը եւ բարձրաձայնել էր այդ դիտորդների առաջարկի մասին ըստ իրանական լրատվամիջոցների։ Այս ներկայացուցչականությունը հանդիպումների Այ խոսում է այն մասին, որ ԱԻ-ի ընդացքում քննարկվել է խիստ առարգայական եւ շատ զգայուն օրակարգ եւ պատական չէ, որ Իրանը հենց առաջին անգամ այդ շրջանակում բարձրացնում է ռազմական դիտորդներով ներկա լինելու իր պատրաստակամությունը։ Ես գիտեմ, որ նախկինում ոչ պաշտոնական եւ ոչ հարաբարական մակարդակում դեռեւս 1 տարի առաջ Իրանը այդպիսի պատրաստակամություն հայտնել է, բայց երբ հանրայնացվում է այդ պատրաստակամությունը, սա խոսում է այն մասին, որ իսկապես առաջացել են որոշակի հրատապ անհրաժեշտություն։ Չմոռանանք, որ ճամանին եվրամիության դիտորդներ արդեն իսկ կանգնած են։ Հնարավոր է ողել եվրամիության դիտորդներին միաժամանակ համաձայնել Իրանի դիտորդներին։ Ա, Մենք պետք է անենք առավելագույնը, ինչ հնարավոր է անվտանգային վիճակը կայուն պահելու համար, եւ եթե դա պահանջելու է եվրամիության դիտորդների զուգահեռ նաեւ իրոն, Իրանի դիտորդների երգравում, ապա մենք պետք է գնանք դրան, շատ լավ հասկանալով, որ իևրամիութիան դիտորթական առաքելությունը այն գործիքը չէ, որը լիճերի ճակատագրական կուտակման պարագայում ի վիճակի է լինելու հայաստանի անվտանգությունն ապահովել։ Մենք արդեն այս ընթացքում տեսել ենք, որ շատ մեծ մասշտաբի չէ, բայց որոշակի է, որ ճեղքեր այդ դիտորթական ներկայության պայմաններում տեղի ունեցել են միջադեպեր, ճեղքեր եւ այլն։ Եվ հետեւաբար, այստեղ մենք չենք կարող որևէ մեխանիզմի վրա, այսպես բացարձակ յերաշխավորված, վստահություն ունենալ։ Աստի այդտեմ շատ կարեւոր է, նաեւ Իրանի પરાგან կարեւոր է նրանով, որ Իրանը այն, թերևս, քիչ խաղացողներից է կամ Հայաստանից, հետո թերևս ամենազգային խաղացողն է ռեգիոնալ ապակայունացման ռիսկերի հանդեպ և հետևաբար այստեղ պետք է դիտարկել Իրանի պատրաստակամությունը կրկնեմ առավել եւս որ այն հնչել է Հայաստանից անվտանգության խորտի քարտուղարի այի ընդցում ինչը չի ծածարում որ դա հայաստանի տرامբանության այո քննարկումների տرامբանության շրջանակում է շատ հնարավոր է որ հայաստանը առաջարկել է գործուն կամ հայտնել է գործուն աճակցության ակնկալիք եւ Իրանը բարձրաձայնել որ իր աճակցությունը կարող է լինել այդ տեսքով, որտեղ Հայաստանում իհարկե շատ է խոսվում այն մասին, որ եթե Հայաստանի վրա հարձակում լինի Իրանը զինված միջամտություն կցաբերի եւ այլն, սա ես կարծում եմ մի քիչ այսպես միֆական ժանրից է։ Իրանը որևէ կերպ զինված բախման մեջ չի մտնել Ադրբեջանի կամ ավելի եւս Թուրքիայի հետ, որովհետեւ շահկապված է այս հանգամանքը։ եւ այդ տրավմաբանության շրջանակում է նաեւ որ իրեն կանխարգելիչ առաջարկում են դիտորթական ներկայություն այև թերևս քաղաքական ռազմակայական բալանսի Հապավհման տեսանկյունից հաշվի առնելով նաև Իրանի զգայունությունը այդ արտարեգիոնալ խաղացողների ակտիվության հանդեպ չենք կարող ոք բացառել նաև որ Իրանը այդ մեխանիզմը առաջարկում է որպես իր համար վստահության երաշխիք որ Հայաստանը այնպիսի մի գործընթացի մեջ չէ որը կարող է ռեգիոնում փոխել աշխարհակաղակական ստատուս քվո եւ լրջագուն ռիսկեր առաջացնել Իրանի համար իսկ մենք գիտենք որ Թեհրանը շատ ծած տեքստով է ասում իր համար այդ ռիսկերի անընդունելիության մասին վերադառնանք արևմուտքի կ մի կոգմից եվրախորթարանան նեցլերնային Ղարաբաղի վերաբերյալ Բանաձևը, որը կոչ է անում եվրամեծանա անդամ երկրներին պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի նկատմամբ, մեզ կողմից ցանկային անգամ Ֆրանսիան հայտարարեց, որ հիմա Բաքվի դեմ պատժամիջոցների ժամանակը չէ, ինչպես կմեկնաբանենք։ Սեպտեմբերի 1-ին Բաքվում էր ֆրանսիական նավթաարդյունաբերական հսկայի Total Energy-ի գործադիր տնօրենը, որը Իլհամ Ալիևի հետ քննարկել է ներդրումային հարցեր, արդեն իրականացվող ծրագրերի վերաբերյալ եւ նաեւ հնարավոր ծրագրերի վերաբերյալ։ Իսկ այդպիսի հսկաները, որոնք կործում են տնտեսության դաշտում, իրենք դե-ֆակտո նաեւ որոշակի, ասեմ, ոչ կրտնեմ անմիջական ուղիղ իմաստով, այս պետական քաղաքականության կարեորագույն բաղադրիչներ են եւ անգամ կան հարցեր, երբ մեծ քննարկման հարց է, թե Պետական կառույցն է ավելի ազդեցիկ եւ որոշիչ իր opatkeratsunerով, թե ահա այդ հսկաները իրենց շահերով եւopatkeratsunerով՝ բան բադալյան ձեր վերլուծությունից հետեւում է, որ մեր կողքին կանգնած չեն տարածքային ամբողջականությունը պահելու հարցում, ոչ ֆրանսիան, ոչ արևմտյան նյուս երկրները, որով հետեւ բոլորն ել ունեն շահեր, բոլորն ել ունեն նավթակազային պայմանավորվածություններ Բաքվի հետ ոչ Իրանը հաստացի որը ձեր գնահատմամբ չի միջամտի եթե էսկալացիա լինի ով է կանգնած մեր կողքին եթե մենք պատկերացնում ենք մեր կողքին ասվածը այն իմաստով որ մեզ օգնեն հրազմական դիմակայություն ցուցաբերել Ադրբեջանի նկատմրին եւ առավել եւս շղթայական կապով Թուրքիայի, ապա մենք այդպիսին ովևէ մեկը մեր կողքին չունենք եւ պետք է արցանագրել նաեւ որ իրավիճակը այդ առումով այնքան բաց է որ եթե մենք ինչ որ պատրանքներ ունենք դա միայն մեր խնդիրն է որ ոչ թե մեր կողքին չլինողների Եվ ես տեսանկյունից նաև Ֆրանսիան շատ բաց հայտարարում է Ֆրանսիայի պաշտպանության նախարարը օրեր առաջ, առաջ ասել էր որ իրենք չեն կրվի Հայաստանի համար, իրենք չեն կարող կրվել Հայաստանի կ, կողքին, այսպես ասենք, բայց կարող են ռազմատեխնիկա մատակարարել, կրկնեմ, սա շատ կարևոր օկնություն է, ասենք շատ կարևոր հանգամանք է անկախ ամեն ինչից։ Բայց մենք այդ ամենի վերաբերյալ չպետք է ունենանք պատրանքներ, որովհետև ինչքան մենք ենք կարևոր, նույնքան եւ առավեն կարևոր է Թուրքիան, իսկ Ադրբեջանի կարևորությունը ձևավորվում է նաև ելնելով Թուրքիայի կարևորությունից։ Ես ինքնին արդեն Բաքվի հետ կապված շահերը եւ խնդիրները չեմ դիտարկում։ Հետո Բաքվին, երբ մենք անդրադառնում ենք Բաքվի կարևորությանը, այստեղ միայն նավթի եւ գազի հարցը չէ, թե պետք է դա այսօրվա Եվրոպայի համար շատ կարևոր է։ Բաքուն դիտվում է պլացդարմ նախ Սեփ Ռուսաստանի եւ Իրանի միջեւ եւ բացի այդ պլացդարմ դեպի կենտրոնական Ասիա այսինքն այս կարևորագույն հարցերն են նաև պայմանավորում վերաբերմունքը Ադրբեջանի հետ։ Հետևաբար մենք բաց տեքստով ասում են, եթե դուք անվտանգության երաշխավորություն եք ուզում, ապա պետք է պայմանավորվեք Ադրբեջանի հետ գնակ այդ խաղաղության պայմանագրին եւ պետք է հաշտվեք կամ կարգավորեք ձեր հարաբերությունը Թուրքիայի հետ։ Եդ Սա շատ բաց են մենք ասում։ Այս մասին Սեվոս Սպիտակի վրա գրված էր սեպտեմբերի 21-ի առիթով նախագահ Բայդենի Վարչապետ Փաշինյանին փոխանցած նամակում։ Մենք աջակցում ենք խաղաղության, մեր ծգտմանը, որը ղերաշխավորի Հայաստանի անկախության, տարածքային ամբողջության, souverenության եւ այլ պաշտպանություն։ Մի <Libr> կողմից ստացվում է, որ խաղաղությունը այլ entrank <Libr> չունի կամ խաղաղության պայմանագիրը։ Մյուս կողմից սակայն մենք տեսնում ենք, որ երկրորդ կողմը առանձնապես չի ցկտում խաղաղության։ Որն է ելքը այս դեպքում ստացված իրավիճակից։ Հայաստանի համար ելքը իհարկե շարունակել աշխատել բոլոր խոշոր դերակատարների հետ, առանց պատրանքների, այսինքն աշխատել հնարավորը ստանալու համար, եւ այդ աշխատանքում ճափազանց կարեւոր է՝ մի ուղղությամբ աշխատանքը չհակադրել մեկ այլ ուղղության։ Սա շատ կարեւոր է, առավել եւս կրկնեմ այսօր, որպեսզի Ռուսաստանի հետ չգնալ արճակատումներին։ Ես կարծում եմ, այսա շատ կարեւոր է, որովհետեւ Ռուսաստանը արճակատման այ� դեպքում Ադրբեջանի ևս օկտագորձվում է որպես գործիք Հայաստանի հետ կապված խնդիրներ լուծելու համար։ Մենք տեսնում ենք այս մեխանիզմի աշխատանքը, տեսել ենք, և տեսել ենք այս մեխանիզմի աշխատանքի հանդեպ արևմուտքի լրությունը, որտեղ այդ մեխանիզմի աշխատանքը շահեկան է նաև արևմուտքի համար։ Այն վարկաբեկում է Ռուսաստանին, դูลացնում է Ռուսաստանին, և այս խնդիրները բոլորը պետք է հաշվի առնել դիտարկման դիտարկումաներում։ Վերջին հարցը՝ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի Միքհանյան, Թամ Նամակով դիմել է Բ կոչանելով աջրա միջոցներ սահմանել ակվիտեմ հայաստանի դեմ ագրեսիան կանխելու նպատակով աջրա միջոցներ կլինեն միացյալ նահանգներից հաշվառնելով նոր իրողությունները գետնի վրա ես կարծում եմ ոչ խորթարնականները շատ երկար ժամանակ ամիսներ եւ նույնիսկ տարիներ պատերազմից հետո 44 հորյա պատերազմից հետո խոսում են այս մասին կոչեր են անում նամակներ են հղում աջրա միջոցներ կլինեն եթե ադրբեջանը դուրս գա արևմուտքի դեպի Ադրբեջանը Արևմուտքին դեռ դուրս չի գալիս, Ադրբեջանը բավական էլպես ինտենսիվ Արեվտրի մեջ է։ Եվ Արևմուտքի հետ եւ Ռուսաստանի հետ օկտեվելով, ինչպես նշեցի Արկա Իրավիճակից։ Նա ին նաև Հայաստանի անելիկիի mass-ով կարևոր է համառում ավելացնել, որ Հայաստանի գլխավոր անելիկը Հայաստանի Ներսում է։ Այսինքն մենք արտաքին արդյունավետության կարող ենք խոսքնել, եթե մենք Ներսում փոխենք մեր իրավիճակը, որովհետեւ մեզանից պահանջվում են կարևոր քաղաքական որոշումներ, լրջագույն որոշումներ։ Հայաստանում չկա միջավայր, որը թույլ կտա կայացնել լուրջ քաղաքական որոշումներ, որտեղ չկա քաղաքական քննարկումների միջավայր, եւ կա միջավայր, երբ բոլոր կողմերը պատրաստեն միայն պատասխանատվությունից խուսանავելուն ուղված ֆայլեր անեն, գտնել ինչ որ մեկին, որի վրա հնարավոր է բարձել պատասխանատվություն։ Եթե մենք այս ներքին միջավայրը չփոխենք եւ չձևավորենք պատասխանատու քաղաքական միջավայր, մենք հազիվ թե հավակնենք արտակին արդյունավետության եւ այդ ադ, դեպքում պետք է ապավինենք միայն բարեբախտության արտակին բարեբախտությանը, որ հանգամանքները կդասավորվեն ոչ ի վնասվեն։ Բարև Ձեզ։ Ես եմ Բարև Ձեզ։ Մեր աղավարում քաղաքական մեկնաբան Հակո Պատալյանն է, կհանդիպենք։